Հայկական բարեգործական ընդհանուր միության 87-րդ ընդհանուր ժողովի շրջանակներում միության մոտ 200 հոգանոց պատվիրակությունն այսօր հյուրընկալվել է Հայաստանի ազգային ժողովում։ Ողջունելով Հայկական բարեգործական ընդհանուր միության պատվիրակությանը, խորհրդանի նախագահը կարևորել է Սփյուռքի դերը, հայրենիք Սփյուռք միասնությունը, միմյանց աջակցելու կարողությունը, ուժեղ և մրցունակ Հայաստանի կայացման համար և այն բոլոր ազգանվեր ու հայանպաստ բարեգործական ձեռնարկները, որոնք իրականացրել է հայ բարեգործական ընդհանուր միությունը Արցախում և Հայաստանում։ Միության պատվիրակությունն ի դեմ նախագահ Պերճ Սեթրակյանի շնորհակալություն է հայտնել Հովիկ Աբրահամյանին խորհրդարանում հյուրընկալվելու համար։ Այնուհետև օրենսդրի ղեկավարը պատասխանել է միության պատվիրակության անդամների հարցերին։ Դրանք առնչվել են Սիրիա-Հայության խնդիրներին, արտագաղթին ու ներգաղթին, Հայաստանում կատարվող ներդրումներին։ Հովիկ Աբրահամյանը պատասխանել է հնչած հարցերին, նաև տեղեկացրել, որ 2013-ի նախագահական ընտրություններից հետո պատրաստվում է այցելել Միացյալ Նահանգներ, Ուրուգվայ, Բրազիլիա, Արգենտինա։ Հանդիպման ավարտին Հայկական բարեգործական ընդհանուր միության պատվիրակության անդամները լուսանկարվել են ազգային ժողովի նախագահի հետ խորհրդարանի բակում։ Բարեգործական հիմնադրամը իր բոլոր նախագահների օրոք երջանկահիշատակ Պողոս Դուբարից մինչև դուք, հարգարժան պարոն Սեթրակյան, եղել ու մնում եք հայրենիքի ամուր հենարանը, նրա ներկայ ու ապագայով մտահոգ մի կառույց։